Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Որպեսզի ես գնահատական չտամ պարոն Դանիելյանի հայտարարությունների արժեհավատությանը, հա, պարզապես պետք է հիշել, որ այսօր պարոն նախարար Պապոյանը 3 անգամ նկարագրել է, թե իր այս 3 րոպեվա մեջ բարձրաձայնված հարցի հետ կապված ինչ քայլեր է ձեռնարկվել, որ քայլերը ձեռնարկվել է մինչև ակցիաները լինել եւ նույնիսկ ժամկետ ասել, թե երբ է դա քննարկվելու ԵԱՏՄ նիստում, հետևությունները թողում եմ հանրությանը, բայց ինչ էր այսօրվա հայտարարության պատճառը, ես կուզեի այդտեղ բան անել, որովհետև քանի որ ընդդիմությունը իրանց Գյումրի 2 պլանը ձախողել է արդեն, հավաքվելով իրար հետ միտեղ միտինգի, միտեղ քննչական գործողությունները խաթարելուն եւ այլն, եկեք մի հատ սենց երեքի հայտարարություններին բերենք, տեսնենք այս մարդիկ, որոնք պնդում են, որ մենք ընտրություններում հաղթելու զրո շանս ունենք, ինչի չեն ուզում գնան ընտրությունների։ Եկեք հերթով ամեն մեկին անդրադառնանք։ Դե պատիվ ունեմը, որը տենց եկավ ստեղ, ես իմ ինչ բառապաշարով ելույթ ունեցավ ու պատվով փախավ, ինչ էր ասում ինքը, իրանց թեկնածուն, որին գտել էին, ասում էր, որ սա պարապ լինելուց լավ է։ Սա ես մի անգամ էլ եմ ասել, սա օրակարգ լցնելու թեման է։ Մյուսը ներքնաշորերի հանդեպ ֆետիշ ունեցող առաջնորդը, այս մյուս թևի, ինչ էր ասում, ասում էր, որ մենք հաղթելու ենք ընտրություններում, բայց նաև պատճառն էր բերում, թե ինչի ինքը չի գնում ընտրություններ, որովհետև ինքը հավես չունի շրջելու Հայաստանի Հանրապետությունում եւ իրեն հաճելի չի ամեն օր 8-ից 10 հանդիպում ունենալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ։ Վերջ, այս մարդիկ այդ չեն ուզում։ Հիմա ամենակարևորը, ում շուրջը դու կամաց սենց բան եք անում, այդ ամեն մեկս մեր ձևով շարժումն է, որտեվ իրանք տենց ձևակերպեցին, որ մեր ձևով, դա նշանակում է ամեն մեկս մեր ձևով, ամեն մեկը իր ձևով, կներեք, հա, ինձ հազար անգամ կներեք։ Մի անջատեք, թող մնա։ Չէ, ինձ հազար անգամ կներեք, լավ։ Ինչ է ասում երրորդ ուժը, որի շուրջ համախմբվել, երրորդ ուժը, որի շուրջ համախմբվել են, ինչ են իրանք փնտրում այսքան երկար ժամանակ, ընդունելի թեկնածու։ Այն մարդու մատաղ չի այդ թեկնածուն ընդունելի լինի։ Դուք ընտրությունների մասին պատկերացում ունեք, թեկնածուն նախընտրելի պիտի լինի, թեկնածուն այն պիտի լինի, որին ոչ թե ժողովուրդը ընդունում է, որովհետև ստիպված պիտի հանդուրժի այն, ում դուք եք ընտրել, այլ իրականում պետք է նախընտրի այդ թեկնածուն։ Դե բա իհարկե դուք ընկած ընդամենը ընդունելի առաջնորդներին թողած ընկած ընդունելի թեկնածու են իրանց համար ման գալի, ման են գալի, ման են գալի ու չեն գտնում։ Ու այնքան իրար նման եք, այնքան չեք փոխվել, որ այս ձեր վերջի այդ հավաքին այդ Լաոյի փլեյլիստն էլ չէր փոխվել, է։ Ասես լսում, լսում ես, ասում ես Լաոյից էս կողմ կանցնեն, բայց չեն անցնում։ Ու մեկ էլ շատ եք սիրում էլի 37 թվից խոսալ։ Լիքը փաստարկ կա, որ 37 թիվը սենց չէր։ Դուք շատ լավ գիտեք, ձեր տենց պատկերացումները ում հետ որ փոխկապակցված է 004 հրամանը վկա, ուշադիր եղեք, այս վերջում երգելու համար էին մարդ ձերբակալել, բայց 30 կներեք, 37 թվի հետ դուք մի այս ժամանակաշրջանը 37 թվի հետ մի ընդհանրություն ունի, կներեք, որ երկու ժամանակաշրջանում էլ խորհրդարանական ընդդիմություն գոյություն չուներ։ Շնորհակալ եմ։ Ահա, այդ էլ է հետաքրքիր, չէ՞, ասում են 37 թիվն է, բայց գալիս է Սերժի անձնական օգտագործման պատգամավոր, ստեղ կանգնում, ասում է Նիկոլական բանդան, բայց 37 թիվն է։ Ու ինքը սենց կենդանի հելավ գնաց ստեղից։